ես ուղղակի ուզում եմ կոչով դիմել նույն հակակոռուպցիոն կոմիտեին, որը այսպես սարսափազդու ձայնով հոլովակներ է հրապարակում այդ այսպես չակերտավոր ընտրակաշառքների բաժանման գործընթացի հետ կապված։ Ես իրականում ուզում եմ հասկանամ, հավկուրությունը դա ախտորոշում է, թե որևէ այլ դրսևորում։ Ես ուղղակի ուզում եմ հասկանալ, երբ իշխանությունը օգտագործելով ամբողջ վարչական ռեսուրսը թե քարոզարշավի ընթացքում, թե քարոզարշավին նախորդող ժամանակահատվածում այսպես օրինական ընտրակաշառքի բաշխման գործընթացով է հանդես գալիս, ուր է նայում հակակոռուպցիոն կոմիտեն։ Ես առաջարկում եմ մի գործ հարուցել իշխանությունների եւ մասնավորապես Նիկոլ Փաշինյանի նկատմամբ, որովհետեւ նույն քարոզարշավին նախորդող ժամանակահատվածում թոշակների բարձրացումը, պետական համակարգում աշխատողներին տրվող անասելի մեծ պարգևավճարները, ինչ են դրանք, եթե ոչ օրինական ընտրակաշառքի դրսևորումներ, որոնց վերաբերյալ փաստերը բազմաթիվ են, կամ օրինակ տարատեսակ խոսակցությունները այն մասին, որ ընտրական գործընթացների վրա ազդեցություն ունեցող մարդկանց այսպես աստղաբաշխական աշխատավարձերով հեծում աշխատանքի տեղավորելը, ինչ է սա, եթե ոչ ընտրակաշառք։ Կոնկրետ բազմաթիվ են խոսակցությունները, որ հեծում հնարավոր ու անհնարին հաստիկներ այլևս չեն մնացել, որտեղ որ տարատեսակ թաղային հեղինակություններ եւ ընտրական գործընթացի վրա ազդեցություն ունեցող մարդիկ աշխատանքի են տեղավորվել, ընդհուպ ավտոտնակի վարիչի տեղակալի խորհրդական նմանատիպ հաստիկներ են ստեղծվում եւ աստղաբաշխական աշխատավարձերով մարդկանց աշխատանքի են տեղավորում։ Ուզում եմ հակակոռուպցիոն կոմիտեի, կրկնում եմ, սարսափազդու ձայնով հաղորդագրություններ տարածող մարդկանց ուշադրությունը հրավիրել այս փաստի վրա։ Մենք բնականաբար շարունակելու ենք մեր կառուցողական գործելավոճը, որևէ կերպ չենք շեղվելու մեր նախանշած ճանապարհից եւ ուղուց, որովհետեւ կրկնում եմ, որ մեր համար սկզբունքային է մեր հայրենակիցներին հասցնել, տեղ հասցնել մեր դիրքորոշումը, մեր քաղաքական տեսակետը, թե երկիրը զարգացնելու ինչ տեսլականով ենք մենք մասնակցում այս քարոզարշավին։ Բոլոր հնարավոր եւ անհնարին մեթոդներով իշխանությունները այս օրերին հատելով բոլոր թույլատրելի, բարոյական, քաղաքական, այսպես սահմանագծերը այլանդակ քարոզարշավ են իրականացնում։ Ես ցավով եմ սա արձանագրում, որովհետև ինձ համար բացարձակ անընդունելի է այս գործելավոճը, երբ քաղաքական ընդդիմախոսների հետ խոսում են այս լեքսիկոնով, այս տերմինաբանությամբ, սպառնալիքների, ֆիզիկական հաշվեհարդարների լեզվով։ Բազմիցս ասել եմ, եթե մենք չենք արձագանքում այս լեքսիկոնով ու այս խոսույթով, դա չի նշանակում, որ չենք կարող։ Պարզապես այստեղ մակարդակի, դաստիարակության կամ ինչպես Գագիկ Ծառուկյանն է ասում, կլասի հարց կա։ Մենք այդ կլասը չենք գցելու, ասել ենք եւ շարունակում ենք պնդել։ Եվ որքան էլ որ շարունակվեն տարատեսակ անհավասարակշիռ դրսևորումները, այսպես սպառնալիքների թափ ու ուժ գնանա, հարուցվող քրեական գործերի քանակը կամ այլ տեսակի բռնաճնշումները, մենք մեր ճանապարհից չենք շեղվելու։ Ես իհարկե հասկանում եմ, որ մեր այս հավասարակշիռ պահվածքը ազդում է մարդկանց վրա եւ նրանք հանդես են գալիս անհավասարակշիռ, բացարձակ անհավասարակշիռ պահվածքով, սակայն կրկնում եմ, որ մեր համար կյանքը չի սահմանափակվում հունիսի 7-ով։ Հունիսի 7-ից հետո կյանք կա, հունիսի 7-ից հետո կյանքը շարունակվում է եւ իրականում մենք պահպանելու ենք մեր մակարդակը, մեր կլասը, իսկ բոլոր այն մարդիկ, քաղաքական ուժերը, կոնկրետ անձինք, ովքեր որ այս օրերին հանդես են գալիս այդ խոսույթով, իրոք զղջալու են իրենց այս խոսույթի համար։